Դուք այժմ դիտում եք երիտասարդ հայուհի 2025 համահայկական մեգանախագծի եզրափակիչ փուլի ամփոփ տեսաշարը, որը նախաձեռնել և կյանքի է կոչել Հակոբյաններ համահայկական կենտրոնը։ Այս նախագիծը շատ ավելին է, քան պարզապես մրցույթ։ Այն հայ կնոջ կերպարի, հայեցի դաստիարակության ու մշակութային ժառանգության մի նոր հարթակ է, որտեղ գնահատվում են ոչ միայն թվերն ու ցուցանիշները, այլ նաև նվիրումն ու աշխատանքը։ Հակոբյաններ համահայկական կենտրոնը տարիներ շարունակ իր շուրջն է համախմբում հայապահպան արժեքներ կրող ընտանիքների, մանկավարժների և նվիրյալ անհատների, կերտելով ծրագրեր, որոնք ուժեղացնում են մեր ազգային ինքնագիտակցությունն ու պատկանելիության զգացումը։ Երիտասարդ հայուհի մեգա նախագիծը ծնվել և կայացել է առանց որևէ արտաքին հնարավորության, առանց հովանավորության կամ աջակցության։ Այն ձևավորվել է ծնողական համայնքի նվիրվածությամբ և կազմակերպիչների անմիջական աշխատանքով։ Այսօր արդեն պատրաստվում է հաջորդ մեծ ծրագիրը՝ երիտասարդ հայուհի 2026-ը 10 նորակառույց բնակարանների մրցանակային ֆոնդով և 1000 ուղևորությամբ դեպի Եվրոպա։ Իսկ հիմա մաղթում ենք ձեզ բարի դիտում։ Ձեզ է ներկայացվում կարճ տեսաշար եզրափակիչ փուլի ամենավառ պահերով, ի պատիվ բոլոր այն հայուհիների, ովքեր այս ճանապարհն անցել են արժանապատվորեն և հպարտությամբ։ Սիրելի ներկաներ, հարգելի հյուրեր, ողջունում ենք բոլորիդ երիտասարդ հայուհի 2025 համահայկական մեգա նախագծի եզրափակիչ փուլի հանդիսավոր բացման արարողությանը։ Այսօր Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի այս շքեղ դահլիճում կարևորելու ենք երիտասարդ հայուհու գեղեցկությունն ու հզորությունը, նրա ինքնատիպությունն ու հայեցիությունը։ Այս նախագիծն արդեն ավանդույթ է դարձել միավորելով երիտասարդ հայուհիներին Հայաստանի բոլոր մարզերից։ Բարձր ծափարենք մեր բոլոր մարզերին։ Այս տարի երիտասարդ հայուհի 2025 համահայկական մեգա նախագիծը առավել քան երբևէ համախմբում է հայուհիներին ողջ աշխարհից։ Մասնակիցները ներկայացնում են ոչ միայն Հայաստանի բոլոր մարզերը, այլև 11 տարբեր երկրներ, ինչը ևս մեկ անգամ ընդգծում է, որ հայ մշակույթն ու ինքնությունն ապրեն ու ապրում են ամենուր։ Այս տարի մեզ են միացել երիտասարդ հայուհիներ Ջավախքից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Գերմանիայից, Ռումինիայից, Իսպանիայից, Ավստրիայից, Ռուսաստանից, Վրաստանից, Իրանից, Կանադայից և Իտալիայից։ Եվ իսկապես սա հստակ ապացույց է, որ ազգային ինքնությունը սահմաններ չի ճանաչում, և որտեղ են լինեն հայերը, նրանց սրտում միշտ վառ է մնում հայրենիքի հանդեպ սերը, ասում են, չէ, ինչքան հեռու ես հայրենիքից, այնքան ավելի մոտ ես նրան։ Համաձայն եմ Անահիտ, իսկ երիտասարդ հայուհի 2025-ը ոչ միայն գեղեցկության, այլև ազգային ինքնության, հայի բարոյական ու հոգևոր արժեքների, նրա կրթության և շնորհքի դրսևորման մի յուրօրինակ հարթակ է։ Այսօր յուրաքանչյուր հայուհի ներկայացնելու է իր ծննդավայրը, իր արմատներն ու մշակույթը, կրելով իր հային բնորոշ տարազը։ Սա վառապացույցն է այն մեծագույն ժառանգության, որ սերնդեսերունդ շարունակ ձևավորել ու պահպանել է մեր ժողովուրդը։ Հայկականությունն է այս նախագծի առանցքը, քանի որ մեր ինքնության ու մեր գոյության հիմքը մեր մշակույթն ու ավանդույթներն են։ Մենք հպարտ ենք մեր պատմությամբ, մեր հերոսական անցյալով, մեր հարուստ մշակույթով և որ ամենակարևորն է, այն սերնդեսերունդ կրող ու արժևորող երիտասարդ հայուհիներով։ Այս նախագիծը կյանքի է կոչվել Հակոբյաններ համահայկական կենտրոնի ղեկավար Սմբատ Հակոբյանի և նրա թիմակիցների կողմից։
նպատակ ունենալով խթանել ազգային արժեքների պահպանումն ու Սփյուռքի և հայրենիքի կապի ամրապնդումը։ Եվ այսօր մենք տեսնում ենք այդ գեղեցիկ գաղափարի իրականացումը։ Շնորհակալ ենք բոլոր մասնակիցներին, կազմակերպիչներին, հաջողություն մաղթենք մեր հրաշալի հայուհիներին եւ թող այս նախագիծը դառնա եւս մեկ կամուրջ միավորելով հայ երիտասարդությանը, որտեղ էլ նրանք լինեն։ Հարգելի ներկաներ, սիրելի մասնակիցներ, պատվարժան հյուրեր, մեծ պատիվ է այսօր ներկայացնել երիտասարդ հայուհի 2025 համահայկական մեգա նախագծի եզրափակիչ փուլի մրցավարական կազմը, ովքեր մեծ պատասխանատվությամբ եւ անկողմնակալությամբ կգնահատեն մեր մասնակիցների կեցվածքը, երիտասարդ հայուհու կերպարի լավագույն դրսևորումները։ Մեր ժյուրիի կազմում ընդգրկված են իրենց ոլորտներում մեծ գնահատանք վաստակած մասնագետներ, ովքեր ոչ միայն կունենան վճռորոշ դեր մրցույթի ընթացքում, այլև իրենց խորհուրդներով ու փորձով կուղեկցեն մասնակիցներին։ Դե ինչ ուրախությամբ բեմ ենք հրավիրում մեր մրցավարական կազմի անդամներին։ Մրցավարական կազմում է Լուսինե Թովմասյանը, Հայաստանում գեղեցկության ոլորտի ճանաչված դեմ, Միս Հայաստան մրցույթի դափնեկիր, ով արժանացել է նաև Միս Երևան տիտղոսին։ Լուսինեն տարիներ շարունակ ներկայացրել է հայ կնոջ արժանապատվությունն ու գեղեցկությունը, ինչպես Հայաստանում, այնպես էլ միջազգային հարթակներում։ Նրա ներկայությունն այսօր մեր մրցույթում մեծ պատիվ է, որպես գեղեցկության, նրբաճաշակության և վստահության խորհրդանիշ։ Մրցավարական կազմում է Թագուհի Զաքարյանը, Հայկական պետական մանկավարժական համալսարանի պարարվեստի բաժնի տարազագիտության դասախոս։ Մրցավարական կազմում է նաև Լիլիթ Մելիքյանը, Բերյան մշակութային կենտրոնի տնօրեն, ազգային հագուստի նվիրյալ գիտակ ու ստեղծագործող։ Նա ոչ միայն ղեկավարում է այն կենտրոնը, որը տարիներ շարունակ զբաղվում է հայկական տարազի ուսումնասիրությամբ և վերածննդով, այլ նաև հանդիսանում է երիտասարդ հայուհի նախագծի տարազների հեղինակն ու ոգեշնչողը։ Լիլիթ Մելիքյանի նախաձեռնությամբ ձևավորվել և կարվել են այն յուրօրինակ տարազները, որոնք կրում են յուրաքանչյուր մասնակցի տարածաշրջանի գույները, ձևերն ու սիմվոլիկան։ Այս տարազներում հոսում է հայկականության հմայքը, խորքը և ազգային բնութագրող ամեն մանրուք, որն այսօր մենք կտեսնենք բեմում կենդանի կերպով ներկայացված մեր հայուհիների կողմից։ Նրա ներդրումը այս նախագծում անգերազանցելի է, և մենք հպարտ ենք նրան տեսնել մրցավարական կազմում։ Մրցավարական կազմում է նաև Էլեն Արզումանյանը, Նարեկացին ապրանքանիշի համահիմնադիր, որը գրեթե 40 տարի զբաղվում է հայկական ազգային զարդերի հավաքագրմամբ և վերածնունդով։ Էլեն Արզումանյանը ոչ միայն ոճի կրող է, այլև նրա բովանդակության մարմնացումը։ Նա այն հայ կնոջ, հայ մոր խորհրդանշական կերպարն է, ով իր ապրած օրինակով, իր ընտանիքի ավանդապաշտ արժեքներով ու հայապաշտպան մտածողությամբ դասարակում է նոր սերունդ սիրել, գնահատել և պահպանել հայ լինելը։ Եվ այսօր այստեղ դահլիճում գտնվող շատերը, կրելով Նարեկացին ապրանքանիշի ազգային շնչով հագեցած զարդերը, հպարտությամբ ներկայացնում են իրենց ինքնությունն ու ճաշակը, այդ թվում նաև ես հենց այս պահին, Նարեկացին։ Մրցավարական կազմում է նաև Սուրեն Ալոյանը, դասարան ԿՏԵՄ և Խորիս մաթեմատիկական կրթական ծրագրերի հեղինակ, ով իր գործունեությամբ մեծ ներդրում ունի կրթության և մտածողության զարգացման ոլորտում։ Սուրեն Ալոյանը ոչ միայն մաթեմատիկայի բնագավառի նվիրյալ մասնագետ է, այլև նորարարական կրթական մոտեցումների նախաձեռնողներից մեկը, ով իր գիտելիքներով ու փորձով աջակցում է երիտասարդ սերնդին զարգացնելու տրամաբանությունն ու վերլուծական մտածողությունը։ Նրա ներկայությունը այս մրցույթում կարևոր նշանակություն ունի, քանի որ երիտասարդ հայուհին ոչ միայն գեղեցկության,
այլև ինտելեկտի, ինքնության ու արժանապատվության մրցույթ է։ Եվ այդ արժեքները կարևորելու գործում նրա փորձն ու տեսլականը մեծ դեր ունեն։ Մրցավարական կազմում է նաև երիտասարդ հայուհի ազգային նախագծի համահեղինակ Անի Մնացականյանը, ով այս նախաձեռնության հիմքում կանգնած այն անձնավորություններից է, որին անսահման նվիրումով կյանքի է կոչել մի գաղափար, որը միավորել է հայուհիներին Հայաստանից և Սփյուռքից։ Անի Մնացականյանը ոչ միայն նախագծի համահեղինակն է, այլև հանդիսանում է բոլոր բեմադրական լուծումների, քայլվածքների, նազանքի ու բարի շարժումների գեղարվեստական ղեկավարն ու փորձերի անմիջական համակարգողը։ Նրա աչքի համար ոչ մի մանրուք անտեսանելի չէ։ Ամեն հայուհու շարժման մեջ ներդրված է խնամք, հստակություն ու հայկական նրբագեղություն հենց Անիի շնորհիվ։ Նա նաև եղել է մեր փոքրիկ ու մեծ հայուհիների հոգևոր ուղեկից այս ամբողջ ընթացքում, առաջնորդելով, ոգեշնչելով և սեր փոխանցելով դեպի հայկականը։ Անի Մնացականյանը մրցույթի սիրված ու ուժեղ սյունն է, հայ կնոջ ոգու, գեղեցկության ու նվիրվածության խորհրդանիշը։ Մրցավարական կազմում է նաև Անուշ Գալստյանը, համահայկական կենտրոնի կրթության և մշակույթի ոլորտի պատասխանատու, արմատներով հպարտ Արցախից։ Անուշը տարիներ շարունակ իր գործունեությամբ նպաստել է հայկական մշակույթի տարածմանն ու սերունդներին փոխանցմանը։ Մշակույթը և կրթությունը դիտարկելով որպես ազգային ինքնության ամենաուժեղ հենասյուններ։ Նա այս նախագծի ամբողջ ընթացքում եղել է բոլոր հայուհիների կողքին, հոգատարությամբ և նվիրվածությամբ հետևել է նրանց աճին ու զարգացմանը։ Անուշը ոչ միայն կրթական աջակից է, այլ նաև ազգային արժեքների ջատագով, ով վստահ է, որ մշակույթով և կրթությամբ է կերտվում մեր ապագան։ Նրա ներկայությունը մրցավարական կազմում մեծ պատիվ է որպես կրթված, նվիրյալ և խորապես ազգային մտածողություն ունեցող հայուհու օրինակ։ Դերին սիրելի ներկաներ, իսկ հիմա մեծ սիրով հրավիրում ենք բեմ երիտասարդ հայուհի համահայկական մեգա նախագծի հեղինակին։ Հակոբյաններ համահայկական կենտրոնի ղեկավար Սմբատ Հակոբյանին, մարդ, ով իր ողջ հոգով ու նվիրումով կանգնած է այս գաղափարի հիմքում։ Նա տարիներ շարունակ ջանք ու եռանդ չի խնայում կյանքի կոչելու նախագծեր, որոնք զորացնում են մեր ազգային արժեքները, վեր են հանում մեր ինքնության գեղեցկությունն ու խորքը։ Նրա անմնացորդ նվիրումն է, որ այսօր մենք ունենք այս բեմը, այս մթնոլորտը և այսքան լուսավոր հայուհիներ Հայաստանից և Սփյուռքից։ Պարոն Սմբատ Հակոբյան, խնդրեմ, բեմը ձերն է։ Շնորհակալ եմ շատ։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի հյուրեր, ողջունում եմ բոլորին։ Այսօր մենք այստեղ չենք ուղղակի միջոցառման, այսօր մենք այստեղ ենք մեր ազգայինը պահպանելու գաղափարի շրջանակներում։ Այսօր մենք այստեղ ենք մեր ինքնությունը պահպանելու շրջանակներում։ Եվ այսօր հազարավոր մարդկանց միավորել է մեկ գաղափար՝ սովորել, պահպանել և տարածել հայ ազգայինը։ Շնորհավորում եմ բոլորիս այս շքեղ օրվա կապակցությամբ, շնորհակալություն եմ հայտնում մեր ծնողներին իրենցից հացնող ամեն բան անելու համար, նախապես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում մեր ժյուրիին, անդամներին, ովքեր մի քանի ժամ շարունակ այսօր իրենց կյանքից տրամադրելու են հանուն մեր ազգայինի։ Շնորհակալություն եմ հայտնում մեր հաղորդավարներին, Անահիտին, Տիգրանին, ովքեր մի քանի ժամ այսօր իրենց կյանքից տրամադրելու են մեր բալիկներին և այսօրվա երեկոյին։ Եվ ի վերջո շնորհակալություն եմ հայտնում ձեզնից, որ դուք ոչ թե մի քանի ժամ,
այլ մի քանի օրեր ու ամիսներ եք տրամադրել ձեր կյանքից հանուն ազգայինի պահպանման։ Ապրեք դուք։ Ինչ սկսել ուզում եմ հասկանալ վերևում ինչպես է տրամադրությունը։ Այս բարձր եւ տոնական տրամադրությամբ էլ շարունակում ենք մեր միջոցառումը եւ կարծես ամեն ինչ ասված է, հետեւաբար ճանապարհենք մրցավարական կազմին տեղավորվելու իրենց տեղերում։ Եվ անցնենք այսօրվա ամենակարևոր մասին։ Բացման հանդիսավոր առաջին ելույթով հանդես կգա վաստակավոր Բերդ պարային անսամբլը։ Եվ այս պահին դիմավորենք կրկին Բերդ պարային համույթին։ Որ հիմա կգաբեմ, մեծագույն անակնկալ է բոլորիս համար, ավելի քան վստահ եմ, ամբողջ համալիրում, ովքեր գտնվում են, նրան շատ սիրում են, իսկապես սիրված, ճանաչված, հայի յուրահատուկ տեսակ, անձնավորություն, դերասան, պրոդյուսեր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, Մկրտիչ Արզումանյան։ Բարև ձեզ։ Ողջունում եմ բոլորին, սիրելի ներկաներ, սիրելի ծնողներ, սիրելի կազմակերպիչներ եւ իհարկե մեր սիրելի գեղեցկուհիներ, ուրախ եմ ձեզ ողջունել այս գեղեցիկ միջոցառման շրջանակներում։ Իսկ ես իմ կողմից կարող եմ ասել, որ այս նախագիծը պարզապես մրցույթ չէ, շատ կարևոր դեր ունի բոլորիս համար, կարծում եմ։ Մենք այսօր կանգնած ենք մեր ինքնությունը պահելու մեծ խնդրի առջև եւ կարծում եմ այսպիսի նախագծերը հենց այն նախագծերից են, այն մեծ նախագծերից են, որոնք նպաստում են այդ ամենը իրականացնելու համար։ Ես շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, Հակոբյան հիմնադրամին, համահայկական հիմնադրամին, եւ որը պարզապես համախմբեց մեր հայուհիներին Հայաստանի բոլոր մարզերից, Արցախից, Սփյուռքից։ Ցանկանում եմ բոլորին հաջողություն եւ ուզում եմ, որ բոլորի համար այս օրը լինի անմոռանալի։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զինված ուժերի Սարդարապատ պարի պետական անսամբլին։ Դիմավորեք։
եկել եմ ասեմ, որ հենց հիմա ձեզ համար ելույթ կունենա շատ սիրված արտիստ, երգիչ, ժողովրդական ոճով, միշտ հայրենասիրական, ազգագրական, մեր բոլորիս, Ռուբեն Սասունցի։ Դհոր զուրնա նվագի, հարսպես այլ կպարի, երթանք մենք մարութ ասար, բրնինք բարինք սասնու բար, թրվերալ են մանկուգամ, շորորալ է բարգուգամ, երթանք դիմաց կարուքը, բրնինք բարինք մեշուխը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զինված ուժերի Սարդարապատ բարի պետական անսամբլ։ Արզումանյան Մկրտիչ Համալիրի միշտ անկրկնելի Շիրակի մարզ Շնորհակալություն։ Իսկ այս պահին բեմահարթակը Արցախի պետական բարի անսամբլինն է, դիմավորեք։ Ջերմ ծափարություններով դիմավորենք Արցախի բարի պետական անսամբլին։ Հիմա ջերմ ծափարությունների ներքո դիմավորենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյան։ Մրո ձեզ համար։ Սարենք ու կեր ջուխտաղչի, ջուխտի գոքնով նելաստի, սենջիլ գուդան չավորվա, դոգդոգուրմա, դոգուրմա, դոգդոգուրմա, դոգուրմա, դոգդոգուրմա, դոգուրմա, սենջիլ գուդան չավորվա։ Հա, դեկեր բացը բոլոր։ Դոգդոգուրմա, դոգուրմա, դոգդոգուրմա, դոգուրմա, դոգդոգուրմա, դոգուրմա, սենջիլ գուդան չավորվա, բարի ծաղի գնուչա,
Սերտո սիրած անուշա Զնջիլ ուզան չավուրմա Կարավայն երկար սպասված պահը մրցանակների պահը Ուզում եմ ասել, որ մրցանակների ճոխությունն ու բազմազանությունը սահման չունի, պարզապես և ես կուզենայի ներկայացնել Ուրեմն 150 մասնակից կստանա լիարժեք ուղևորություն դեպի Դուբայ Այո, լիարժեք հնարավորություն հանգստանալու աշխարհքը տեսնելու աշխարհքին սենց նայելու և իհարկե ներկայացնելու մեր Հայաստանը Սա մեկ, խնդրում եմ ծափարություններ Երկրորդը, թվով 150 մասնակից կստանա 50% զեղչով ուղեգիր դեպի Դուբայ որպես խրախուսանք իրենց նվիրվածության, գեղեցիկ մասնակցության և սրտանց ներգրավվածության համար Ծափարություններ Եվ իհարկե ամենահուզիչ և ամենակարևոր պահերից մեկը 3 մասնակից կարժանանան գլխավոր մրցանակներին 3 ավտոմեքենային, որը որ խոստացվել էր ի սկզբանե Մենք մի գեղեցիկ անակնկալ ունենք և ես հիմա սիրով բեմարդակ գրավիրեմ բարձր տոնական տրամադրություն մեզ բոլորիս փոխանցելու Անդրանիկ Սարգսակին ձեր ջերմ ծափարությունների ներքո Yare sasasa gna arte Vare Kachi ate vote se kebab Kari Yare sasasa gna arte Vare Kachi ate vote se kebab Kari Haki me pokri ke toti ke nerina harka vore Koshik Vori me pokri ke toti ke nere echemete Koshik Haki me pokri ke toti ke nerina harka vore Koshik Vori me pokri ke toti ke nere echemete Koshik Ես գոգուսան իչ հարմար ենք այս շուշան Կյանքս առանց քեզի զուր է միտքս հոգիսան զորեն Կյանքս առանց քեզի զուր է միտքս հոգիսան զորեն Մուջուչ խացվում աշեն թելիկը մեր գմազերը Բոյով ուսով մեջք է բարակ թրվերում է մարանը Մուջուչ խացվում աշեն թելիկը մեր գմազերը Բոյով ուսով մեջք է բարակ թրվերում է մարանը Սիրելի հյուրեր, հայրենասերներ, սիրելի ծնողներ, մեծ ու փոքր հայուհիներ,
Սրտանց ողջունում ենք ձեզ այս պայծառ ու հույզերով լեցուն օրվա եզրափակիչ պահին։ Երիտասարդ հայուհի 2025 համահայկական մեգա նախագիծը այս ամիսների ընթացքում դարձավ ոչ միայն մի գեղեցիկ նախաձեռնություն, այլ մի ողջ գաղափարախոսություն, որն ապրեց շատերի սրտերում, որպես հայ ինքնության, ազգային հպարտության և գեղեցկության կենդանի արտահայտություն։ Այս 6 ամիսների ընթացքում ձևավորվեց մի բացառիկ միջավայր, որտեղ ոչ միայն մեր մանուկ հայուհիներն են կրթվում ու ձևավորվում որպես ինքնուրույն անհատներ, այլև նրանց ընտանիքները ապրում էին հայկականի վերագնահատման և արժևորման ամբողջական ճանապարհները։ Ծնողներ ջան, խոսքերն իսկապես քիչ են, գնահատելու այն ամենն ինչ արեցիք ձեր զավակների համար։ Դուք նրանց նվիրեցիք ոչ միայն բեմական փորձառություն, այլ մի ամբողջ կյանքի թանկարժեք հիշողություն։ Ազգայինի նկատմամբ, սիրո, հպարտության, պատասխանատվության զգացում։ Այս նախագիծը չի փոխել միայն բեմը, այն փոխել է սրտեր, հայացքներ ու վերաբերմունք։ Այսօր մենք բոլորս քայլեցինք կարմիր գորգի վրայով ոչ միայն որպես մասնակիցներ, այլ որպես գաղափարի կրողներ ու պահապաններ։ Այս մրցույթում հաղթել է երիտասարդ հայուհի խորագիրը։ Հաղթել ենք բոլորս, հաղթել է մշակույթը, հաղթել է ազգը, հաղթել է Հայաստանը, Արցախը և Սփյուռքը։ Փառք հայուհուն, փառք Հայաստանին։ Եվ այսպես առաջին մասնակից, ով գնում է Դուբայ, Քոչարյան Հասմիկ Գևորգի 15 համար։ Այսօր հետո մեկնարկում է երիտասարդ հայուհի 2026-ի ընդունելությունը, որի մրցանակային ֆոնդը լինելու է 10 նորակառույց բնակարան Երևանի կենտրոնում և 1000 ուղևորություն դեպի Եվրոպա։ Վստահեցնում եմ ձեզ, մրցավարական կազմը ամենայն պատասխանատվությամբ անաչար էր այս որոշումը կայացնելու ժամանակ։ Այնպես որ, պատրաստ ենք։ Ավտոմեքենայի մրցանակը ստանում է 229 համարի ներկայացուցիչը Մարիա Եփրեմյանը։ Այդ տեսակից երկրորդ ավտոմեքենային արժանանում է 325 համարի ներկայացուցիչը Կարապետյան Գաբրիելա։ Իսկապես դժվար է հուզմունքը պահել։ Իսկ այն շքեղ ավտոմեքենան, որ այսօր գնալու է այս մրցանակակրի բակ, այսպես ասենք, 569 համար, Ալլա Կարապետյան։
նախագիծը։ Այսօր արդեն պատրաստվում է հաջորդ մեծ ծրագիրը՝ երիտասարդ հայուհի 2026-ը 10 նորակառույց բնակարանների մրցանակային ֆոնդով և 1000 ուղևորությամբ դեպի Եվրոպա։